Սեպտեմբերի 21-ին Հայաստանի Հանրապետության անկախության տոնին նվիրված Հայաստան բերեցին Անահիտ հեթանոսական կուռքի արձանը և վերնագիրը անվանեցին Անահիտից մինչև Մարիամ։ Ուրեմն Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ընդունեց հեթանոսական կուռքին, իսկ հայ հասարակության մի զգալի հատված էլ ոգևորվեց, հիացմունքի ստատուսներ գրեցին և պաթոսով լցված փառաբանեցին Անահիտին։ Անցած տարի էլ հայերի մի մաս ուրախացել էր, որ Աստղիկ կուռքի մասին Դիսնեյը մուլտֆիլմ էր նկարել։ Մի ոգևորություն էր տիրում, բոլորը կիսվում էին։ Փոխանակ տխրեք, որ 3 իսլամական պետություններով շրջափակված Հայաստանին հեթանոսական հակաքրիստոնյա երկիր են ներկայացնում, ուրախացել եք։ Ոնց եղավ, որ անցած տարի Դիսնեյը Աստղիկ կուռքի մասին մուլտֆիլմ նկարեց, հաջորդ տարի էլ Անահիտին ուղարկեցին Հայաստան։ Ոնց եղավ, պատահական էր, ու երբ բերեցին անկախության օրվա առթիվ։ Ինչի հենց անկախության օրվա առթիվ։ Ինչու հենց 6 ամսով։ Ձեզ մոտ հարցեր չեն առաջանում։ Մի անգամ տեսակ չէ, որ Հայաստանի մասին երբ կլիպ են նկարում, հետևանքը ինչ է լինում։ Ուրեմն Անահիտի գլուխը Հանրապետության հրապարակում կմնա մինչև մարտի 21-ը։ Ինչու մինչև մարտի 21-ը։ Որտեղ մարտի 21-ը հեթանոսների տոնն է։ Նոր տարի 2021 թվականի մարտի 21-ին Գառնու հեթանոսական Մեհյանում Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության հովանու ներքո դրել էին Միհրի ցլի գլուխը ու այնտեղ ծեսա կատարվել։ Ուրեմն ցլի գլուխը 2021 թվականի մարտի 21-ին դնում են Գառնու Մեհյանում, այս տարի 2025-ին Անահիտի գլուխը մինչև մարտի 21-ը մնում է Հանրապետության հրապարակում, մարտի 21-ին հեթանոսների նոր տարին է ու նաև մարտի 21-ին Ադրբեջանի և ընդհանրապես թուրքական աշխարհի Նովրուզն է։ Հիմա տեսնենք, թե ով է հեթանոս Անահիտը։ Անահիտը պարսկական զրադաշտական աստված Ադվիրսուրա Անահիդան է, որի մասին գրված է զրադաշտական Ավեստա գրքի մեջ։ Ավեստա գիրքը, որ փնտրեք, կտեսնեք այնտեղ Անահիտին զրադաշտական աստծո կերպարով։ Ավեստա գրքի մեջ գրված է ինչպես են զրադաշտները փառաբանում Անահիտին, ոնց են նրանից կանանց պտղաբերություն խնդրում։ Չեմ ուզում Ավեստայի տողերը ցիտեմ այստեղ, որ փնտրեք կգտնեք։ Ուրեմն Պարսից թագավոր Արտաքսես II-ը մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում Անահիտի պաշտամունքը հայտարարել է պետական կրոն։ Լսում եք, մեր թվարկությունից առաջ դեռ 6-րդ դարում Պարսկաստանում Անահիտի պաշտամունքը զրադաշտական կրոն է եղել։ Անահիտի մեհյանները սկսեցին կառուցել ամբողջ պարսկական կայսրությունով։ Ու մինչև հիմա էլ զրադաշտական Անահիտի այդ մեհյանների տաճարները գտնվում են Պարսկաստանում, մնացորդները դեռ կան Պարսկաստանում։ Ձեր ասած հայրերի հեթանոս աստվածները թափանցել են մեծ հայք մեր թվարկությունից առաջ 6-րդ դարում, որտեղից զրադաշտական Պարսկաստանից։ Իդեպ զրադաշտության ավեստագրքում նաև գրված է զրադաշտության աստված Ահուրա Մազդայի մասին, ով ձեր ասած Արամազդն է։ Ավեստա գիրքը, որ կարդաք, ձեր աչքերը մի քիչ կբացվեն։ Տեղյակ եք, որ Գրիգոր Լուսավորչին տանջեցին և խոր վիրապի բանտ գցեցին հենց Անահիտի պատճառով, որ չցանկացավ նրան պաշտել, և 15 տարի բանտում ճգնեց, որ մենք այսօր հասկանանք, թե հեթանոսությունը ինչ չարիք է։ Կամ որ ասում եք նախնյաց պապերի հավատք, այդ տերմինը ինչի է ձեզ մոտ պարտադիր խորհրդավոր ինչ-որ առեղծվածային բան թվում։ Եթե նախնյացա, չի կարող մոլորություն եղած լինել։ Մեր նախնյաց պապերը իրենք են գիտակցել իրենց սխալ և դևերից մոլորված լինելը, հավաքական կերպով քանդել և մերժել են հեթանոսական մոլորությունը։ Ու եթե նախնիները իրենք են հեթանոսության մեջ եղել, իրենք են հեթանոսության մեջ ապրել, կրել են դրա չար հետևանքները, գիտակցաբար մերժել են այդ կուռքերին, հիմա դուք ում անունից եք խոսում։ Այսինքն դուք նախնյացից ավելի նախնյաց եք։ Հայոց դարձի առաջին քրիստոնյա պետության զարգացումների մասին ձեզ ճիշտ տեղեկություն չեն տվել։ Այս թեման Հայաստանի համար առանցքային թեմա է։ Ու տարօրինակ է, որ այս առանցքային թեմայի հետ կապված
հայ ժողովուրդը ճշմարիտ գիտություն չունի։ Այս թեման շատ ծավալուն է, շատ, որը ավելի մանրամասն և հանգամանալից գրել եմ առաջին քրիստոնյա պետության դոկտրին գրքի մեջ։ Հիմա նայենք այս արձանին։ Ինչու է Անահիտի արձանի ճակատին կարծես թե կարիճի խայտ։ Ինչու է վզին օձ։ Կարիճը և օձը ավետարանում Ղուկաս 10:17-ում հստակ նշանակություն ունի։ Տեսնենք, թե Աստված ինչ է ասում հեթանոս աստվածների մասին։ Երկրորդ օրինաց 32:16 Ինձ բարկացրին օտար աստվածներով և իրենց գարշելի գործերով դառնացրին ինձ։ Ոչ թե Աստծո, այլ դևերի համար զոհեր էին մատուցում այն կուռքերի, որոնց չէին ճանաչում։ Լսեցիք, Աստված ինքը ասում է, որ հեթանոսության կուռքերին զոհեր մատուցելիս դևերին եք զոհեր մատուցում։ Սա ոչ թե պարզապես ծես է, այլ դևերի ու մարդկանց միջև փոխհարաբերություն։ Կորինթացիներ 10:20 Ինչ որ հեթանոսները զոհ են մատուցում, դևերին են մատուցում, ոչ թե Աստծուն։ Չեմ ուզում, որ դուք դևերին հաղորդակից լինեք, որովհետև չեք կարող խմել և Աստծո բաժակը, և դևերի բաժակը։ Այսինքն, սա այն մարդկանց համար, որ համ մոմ են վառում, համ զատիկ են նշում, համ հարսանիքը եկեղեցում են անում, համ մեքենայի մեջ խաչ կա կախած, համ էլ Անահիտին, Աստղիկին ու Հագնին, Տիրին, Արամազդին համարում են հայրերի աստվածներ։ Հաջորդը, Աստված ասում է. Թագավորություններ 1:12-21 Մի գնացեք սուտ աստվածների հետևից, որոնք ձեզ ոչ մի օգուտ չեն տա, և չեն փրկի, քանզի նրանք աստվածներ չեն։ Եսայու 65:3 Այս ժողովուրդը բարկացնում էր ինձ։ Իմ առաջ միշտ զոհեր էին մատուցում, իրենց պարտեզներում և իրենց այուսների վրա ծխեցնում էին դևերին։ Նորից Աստված տեղեկացնում է, որ հեթանոս աստվածներին պաշտելիս դևերին եք պաշտում։ Ելք 23:13 Ինչ որ ասեցի ձեզ կկատարեք, օտար աստվածներ մի պաշտեք, նրանց անունները ձեր բերանից չլսվեն։ Ուրեմն, Անահիտ կուռքը Աստարտա կուռքի անալոգիան է, նույն կուռքերն են։ Աստարտան էլ Անահիտի պես մայրության, պտղաբերության աստվածն է։ Աստվածը զգուշացրել է, որ Աստարտային, այսինքն Անահիտներին չպաշտեք։ Նայեք ինչ է ասում Աստված Աստարտայի մասին։ Երեմիա 7:18 Նրանց որդիները փայտ էին հավաքում, նրանց հայրերը կրակ են վառում, իսկ նրանց կանայք խմոր են հունցում, որպեսզի երկնքի թագուհու համար կարկանդակ թխեն, ընծաներ նվիրեն օտար աստվածներին, որպեսզի բարկացնեն ինձ։ Թագավորաց 3:11-31 Ահա ես Սողոմոնի թագավորությունը ձեռքից խլելով պիտի պատառոտեմ, և սա այն բանի պատճառով, որ նա ինձ լքեց և երկրպագեց Սոդոնացիների գարշելի կուռք Աստարտային։ Երեմիա 44:4 Ես կանխավ ձեզ մոտ ուղարկեցի իմ բոլոր ծառաներին, մարգարեներին, և ասացի. մի արեք այդ պիղծ բաները, որ ես ատում եմ, բայց նրանք չլսեցին ինձ, չհնազանդվեցին, շարունակեցին խունկ ծխեցնել իրենց աստվածներին։ Հաջորդը, Երեմիան գալիս է Աստծո զգուշացումը ժողովրդին փոխանցում, և տեսեք ինչ են ասում մարդիկ։ Երեմիա 44:15 Մենք չենք լսի քո այդ խոսքը, որ Տիրոջ անունից ասացիր մեզ։ Մենք խունկ կծխենք երկնքի թագուհուն, նրան նվերներ կընծայենք, ինչպես արել ենք մենք, ու մեր հայրերը, մեր թագավորներն ու մեր իշխանները։ Ինչ է ստացվում։ Երեմիա մարգարեն գալիս ասում է. լսեք, Աստված զգուշացնում է Աստարտային մի պաշտեք, դա Աստված չի, իր համար գարշելի է ձեր արած։ Ինչ են պատասխանում տղամարդիկ ու կանայք, դու պետք է ասես մենք ինչ անենք, մենք չենք լսի Տիրոջ խոսքը, կշարունակենք պաշտել մեր պապերի թագավորների երկնքի թագուհուն։ Նույնը Հայաստանում, մեր շրջապատում կան խմբեր, ասում են ձեր այդ ջհուդական կրոնը մեզ համար հիմք չի, մենք կպաշտենք մեր նախնյաց աստվածներին։ Առանց տեղյակ լինելու Աստվածաշնչի բովանդակությանը, առանց տեղյակ լինելու զրադաշտական Ավեստա գրքի բովանդակությանը, գնում Գառնիում ռիտուալներ են անում, Գառնիի Մեհյանի մոտ հարսանիք են անում, Նեմրութը համարում են հայկական սրբավայր, Արևմտյան Հայաստան տանող
տուրիստականներն էլ ասում են Նեմրութի սրբավայր։ Ոմանք կասեն, դե դա մշակույթ է։ Իսկ եթե ձեր ասած մշակույթի միջոցով հաղորդակցվում եք դևերին, սակայն ինչ տարբերություն, ինչ ձևով եք հաղորդակցվում։ Ոնց որ հարստացված ուրանը դնես տանդ, ասես, դե սա պարզապես զարդ է։ Այսօր սատանան մարդկանց կործանում է մշակույթների, ֆիլմերի, շոու բիզնեսի, տարբեր տեսակի կուլտեր ստեղծելու տակ քողարկված, հեթանոս աստվածներով հիանալու կամ պաշտելու հետևանքն էլ ուշադիր լսեք, թե ինչ է լինում։ Սաղմոս 105:35 խառնվեցին հեթանոսների մեջ ու սովորեցին գործերը նրանց։ Իրենց որդիներին ու դուստրերին զոհեցին դևերին և անմեղ արյուն թափեցին։ Արյունն իրենց որդիների ու դուստրերի, որ զոհեցին Քանանի կուռքերին։ Բարկացավ Տերն իր ժողովրդի վրա, խիստ զզվեց իր ժառանգությունից, նրանց մատնեց հեթանոսների ձեռքը և իրենց ատողները տիրեցին նրանց, իրենց թշնամիները նեղեցին նրանց և նրանք խեղճացան նրանց ձեռքից։ Դատավորաց 2:13 Գնացին օտար աստվածների իրենց շուրջ եղած ազգերի աստվածների հետևից, երկրպագեցին և բարկացրին Տիրոջը, լքեցին նրան և երկրպագեցին Բելին ու Աստարտային։ Տերը մատնեց նրանց շրջակա թշնամիների ձեռքը, և նրանք չկարողացան դեմ կանգնել իրենց բոլոր թշնամիներին, որոնց հետ կռապաշտություն էին արել։ Սա էլ Աստծո դեմ ըմբոստ ստանալու հետևանքը։ Հեթանոս աստվածների հետևից գնացող ազգերը թշնամիների առաջ մնում են անպաշտպան։ Եթե մեզ բոլորի ստեղծած Աստծո խոսքը ձեզ համար հիմք չի, ինչ ասեմ, վաղը Ալլահ Աքբարների զորքը, որ հարձակվեն, Անահիտին, Վահագնին, Արամազդին, ցլի գլխին օգնության կկանչեք։ Հայաստանի միակ անվտանգության երաշխավորը Աստված է։ Դուք արձանի գլուխը դնում եք հանրապետության հրապարակում, ասում ինքն էլ է Աստված։ Փաստորեն ձեզ համար մեկ է, որ Հայաստանը հակաքրիստոնյա երկիր են ներկայացնում աշխարհին։ Ու վերջինը, տեսեք, թե Աստված ինչ զգուշացում է անում։ Երեմիա 2:27 Փայտին ասում են իմ հայրն ես դու, և քարին դու ծնեցիր ինձ։ Նրանք իրենց մեջքը դարձրին դեպի ինձ և ոչ թե երեսը։ Իրենց ձախորդության ժամանակ ասում են վեր կաց և ազատիր մեզ։ Արդ ուր են քո աստվածները, որ շինեցիր քեզ համար։ Թող նրանք վեր կենան, գուցե ազատեն քեզ քո փորձանքի ժամանակ։ Սա նաև մեզ է վերաբերում։ Այս քայլով Աստծուն ասում եք, գիտես ինչ, քեզնից բացի մենք այլ աստվածներ ունենք ու հրաժարվում ենք քո պաշտպանությունից։ Ու սա այն պարագայում, երբ Հայաստանը կրկին նախացեղասպանային վիճակում է գտնվում։ Եվ Քրիստոս թույլ չի տալիս, որ թշնամիների զորքերը մտնեն մի քանի ժամում կոտորած անեն։ Հայաստանը այսօր շրջափակված է 200 միլիոն թուրքերով և մահմեդականներով, որոնք ամեն ինչ անում են, որ Հայաստանի դեմ ջիհադ սկսեն։ Ձեզ Աստծո դեմ ուրացման են տանում, որ լիազորություն ունենան մտնեն Հայաստան։ Աստված անգամ իր ընտրյալ ազգին է թշնամիների ձեռքը հանձնել, քաղաքներ ու երկրներ ոչնչացրել։ Դուք ես ինչով եք զբաղված։ Իսկ դուք ազգի իբր մտավորականներ, պատմաբաններ, իբր ազգային գործիչներ, որ չարի դեմ պայքարում եք, արդարությունից եք խոսում, ոնց փոխարակ բացատրեք ինչ է կատարվում, մոլորության եք տանում, լուսաբանում եք, ու սա փոքր դեպք չի, սա մեր հավաքական վիճակն է ցույց տալիս։ Ովքեր չարի դեմ են պայքարում, ապաշխարությունից են խոսում։ Լրացին, իսկ մի մասն էլ գեղեցիկ գույներով սա լուսաբանեց։ Սա տեստ էր տեսնելու համար, թե ինչ վիճակ է տիրում ազգայնական խավերի մոտ։ Ու ստացվում է, որ դեռ չեք հասկացել, թե մեր դեմ ինչ որակի, ինչ մակարդակի պատերազմ է գնում, ու ով է մեր թշնամին։ Եթե ավելի պարզ հասկանալի թե ձևակերպեմ, հետևյալն է ստացվում։ Հայաստանի Հանրապետության անկախության օրը Հայաստանի Հանրապետությունը պաշտոնապես ընդունեց զրադաշտական աստված Անահիտին, այսինքն Աստարտային, հայ ժողովրդի մի զգալի հատված ոգևորվեց, ուրախացավ այս փաստով, այն դեպքում, երբ Աստված ասում է. այդ կուռքերը դևերից են և իր համար գարշելի են դրանք,
Դրանցով ոգևորվելը եւ պաշտելը հետևանք ունի։